Խորհուրդ եմ տալի բաժանորդագրվել Արամ բլոգ ալիքին, այնտեղ նկարվում են շատ տարբեր վիդյոներ։ Ալիքի օգտատեր Արամը խոստանում է հենց ալիքում հավաքվեն 300 բաժանորդ, ալիքում կավելանան շատ լավ վիդյոներ։ Այսօրվա վիդեոն հավաքել է 1.5 միլիոնից ավելի դիտում։ Այդտեղ տղան մոտիկանում է մարդկանց և հարցնում է ինչ-որ մի ճանապար։ Հետո երբ որ մարդիկ բացատրում են ճանապարը, տղան նույնը կրկնում է հակառակ ձևով։ Մարդիկ այս պրանքի մեջ արձագանքում են շատ դրական։ Դե ինչ, եկեք տեսնենք, կստացվի անել այս պրանքը Երևանում, թե ոչ։ Գնացինք։ Բարև ձեզ, կներեք, ոնց գնամ հրապարակ։ Հրապարակ, ուրեմն ուղիղ ներքև։ Ուղիղ գնում եմ ու աչ եմ անում։ Աչ, չէ, կարծեմ աչ չէ։ Այսեն, կարելի այսենց են չնել, ոտքով ուզում եք տեղ։ Հա, հա։ Սա մաշտը սը պրասպեկտ, այսենց դեպի Ամիրան, Խաչմերուկ, մաշտոց Ամիրան։ Ուղիղ նշտում ենք։ Այո, ուղիղ, հետո Ամիրանը ձախ գնանք։ Ու աչ։ Вот мы здесь, а кинотеатр Москва, она же рядом с Рабараком, да. Вот, где это? Вот мы здесь, вот сейчас прямо, и потом повернуть налево, получается. Короче, прямо и направо. Налево. Направо. Направо? Ну, я так и сказал, направо. А, вон, скажи мне, Хосков, урганом лачаманом хастумом. Урганом лачаманом. А, унде на всякий хардшек норис. Эй, светофори мотем гнум лачаном. Ха. Այս վետափորը։ Հա, այն կարմի, որ տեսնում եք։ Այդ է։ Այդ է հրապարակ։ Հրապարակ։ Վերև։ Ոչ, ոչ, հիմա գնում եք ներքև։ Հա։ Հետո գնում եք ներքև, մի քանի Խաչմերուկ անցնում եք։ Հետո կլինի Խաչմերուկ մաշտոցը Ամիրան։ Ամիրան ու ձախ մտնում եք, ու Ամիրան գնում է ուղիղ դեպի գրակ։ Այսինքն ըստ ուղի դիշտում եք դեպի Ամիրան ու աչ։ Ձախ։ Աչ։ Ձախ։ Աչ։ Ոչ, ոչ, աչ չի լինի։ Ուղիղ գնում ենք։ Այո, հետո ձախ Ամիրան։ Բայց ձախը օպերան, չի՞։ Աչ։ Ոչ, ոչ, օպերա։ Վերև։ Ներքև է, չի՞։ Հրապարակը։ Հա։ Չէ, ներքև։ Հրապարակի մեջ ո՞նց գնամ, ժողովուրդ ջան։ Ախպեր, ես կոնկրետ որտեղ ես ուզում։ Ինձ հրապարակ։ Չի, ինձ սխալ են։ Հանրապետության հրապարակ։ Հանրապետության հրապարակ։ Վերևն է հաստատ։ Չգիտե՞ք։ Հայաստանից եք չգիտե՞ք։ Հանրապետության ռեսպուբլիկա պլոշտից։ Հա։ Նոգձե։ Որտեղ է։ Ախպեր, կոնկրետ որտեղ ես ուզում։ Հանրապետության հրապարակ։ Ժամացույցի մոտ կլոր։ Ժամացույցը վերև, ախպեր, ես գնա։ Այն ախ։ Սենց երկար, շատ երկար ու ուշ քայլում եք, հետո ծախեք։ Այսինքն ուղիղ երկար, երկար քայլում եմ ու աչ։ Աչ։ Это хорошо. Вот сейчас до конца этого здания и направо. Ага, вот, прямо и налево. Налево будет кинотеатр «Москва», а где, я тут не знаю. Наверное, я не знаю. А, просто хрепарак. Вортех? Хрепарак. Вормаса? Ну, центр. Энц фонтан идет. А я. Верев, ахпресс. Туда? Вверх? Да. Я не знаю. Я тоже не знаю. Ну, сэнц, арач-арач, урых, гнимет ничего вверх. Ой, сэн. А, уач. Ха, тав. Бать, это она операн, че, ванцуш? Че, операн, я не знаю. Ուղիղ գնում եմ ու աչ։ Լավ, աչ։ Հիմա ուղիղ ու աչ։ Աչ։ Ժողովուրդ ջան, ինձ ուղարկեցին ուղիղ ու աչ, բայց ես պիտի ուղարկեին ուղիղ ու ձախ, դրա համար ոչ ոք չասացի։ Բանի մոտ ախպեր, բարձանում ես վերև, այդտեղ է։ Այդտեղ ներքևը բանն է, օպերան, չի ներքևը։ Нет, օպերա там. Օպերան է դա։ Ну, опера внизу. Опера, вот. Мы так что... А площадь республики, она туда. Че, это схалый, кажется. Опера, вот. Че, это ли опера, бать, работать на опера. Это сидят, как... Где автор искал? Стегам я так кара кушек вон с гинам, да я питах. Бан, вон с рамом. Бацеки гёд, ха. Энтенс, инка дзори мота. Иск баграм я вон с гинам, да би воротер из настем гинам, или воротер вас сына, воротер бини. Тэрэц. Գնացեք մաշտոցի ողորտը։ Չէ, չէ, չեմ կարելի, ուղղակի ինչ փորձ ցամա զուգարն եմ ուզում, դրա համար մի անգամ արագ իմանայի։ Չեք ասի։ Ինքը։ Շատ եմ սենց ուղի գնում աչանում։ Չէ, այս ներքևը որ կա, այս։ Այս արանքը որ կա աչեմ անում դեից։ Ձա, այս։ Հայստեղ մասում աչ։ Չէ, սենց ձա։
Ուղի գնում եմ աչ։ Աչ է սա, ձախ։ Հա, աչ է սա։ Ես կողմ։ Ձախ։ Գնում եք ուղակի, Հյուսիսայինով էլ ուղիղի իշտում եք աչ եք անում, սենց աչով այս ենք պտել եք, գնում եք էլ ուղրը, ու ատեղ բաննը, ճազվեն է, ճազվեի մոտոցից ուղեք հրապարակն է, արդին պտել եք։ Չա ասկացա, մի խոսքով ուղի գնում ու ձախ անում ես։ Ուղիղ գնացեք ու աչ արեք, ձախ մի արեք, ձախի բան չկա։ Ուղիղ գնում եք, լրիվ ամբողջ փողոցը սենց ուղիղ իջնում եք, ընդեղ Ամիրյան փողոցն է ասկին, ձախի վրա նոր հրապարակն է։ Փողոցը ուղիղ պետք է։ Մի խոսքով ասենց մենակ ուղիղ է ուղիղ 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 ուղ Ուղի գնում եմ, աչ եմ անում։ Ուղի գնում եք, ձախ եք անում։ Հա, ես էլ եմ ասում, ուղի գնում եմ, աչ եմ անում։ Ուղի չեք գնում, աչ անում, եթե ես ձախ եք գնում, ձախ եք անում։ Դե ինչ, այսպիսին ստացեց մեր պրանքը Երևանում։ Եթե ձեզ դուր եկան մարդկանց ռեակցիաները, դրեք լայք եւ բաժանորդագրվեք այս ալիքին։ Եվ նաեւ ասեմ, Նարեկը ունի իր սեփական ալիքը, կարող եք բաժանորդագրվեք, հրավոմը կլինի նկարագրությունների բաժնում։ Ձեր Արսենը եւ Նարեկը ստեսյուն կանդիպենք։